Yes, մեկ րոպե, հեսա մի րոպեից գալիս եմ, հեսա։ Պլակատը թողեք եկեք։ Հեսա մի րոպեից գալիս եմ, մի րոպե չեն կարելի գալիս եմ, ինչ բացատրություն պետք է։ Ընդամենը 3 րոպե։ Մի րոպե։ Գնացինք։ Չասում ենք, ժողովուրդ ջան։ Ժողովուրդ, ինչ ասում ենք, չի կարելի։ Ինչ ասում ենք, ասում ենք, չի կարելի, ժողովուրդ, չի կարելի։ Մի արեք, մեկը դիպայնը պահում եք և մեկ Հայաստան խոսքի ազատությունը։ Նշական գործեր է Հայաստան խոսքի ազատությունը։ Ինչ եք լրագրողները Պիտի ցույց տանք եսի նոր։ Այս ձեր համար չի արել։ Այս ձեր համար չի արել։ մեր մասնագիտական գործունեությունը խոչընդոտում Դուք կարող եք ձեր մասնագիտական գործունեությունը։ Շանելու բանը ձեր համար չեն վերել։ Ձեր համար չեն վերել։ Օրենքի Խոսքի ազատությունը։ Համաձայն իրականություն հերթական Բացեք դուրս կանք։ Նավժան դերասա դեմից դուրս տան հենեք։ Մի րոպե ջարդում եք Խոսքի ազատությունը նոր մեկ բացատրություն։ Հետո ես սա ձեզ Ձեր գործը կարող եք շարունակել, չեք տալու։ Թողեք, սա չի կարելի։ Մի արեք, բացի մի արեք։ Ունենք մոտը շգոթի։ Բաց թողեք, մենք խոսքի ազատություն է Հայաստանում։ Խոսքի ազատություն, այո, դուք ձեր իրավունքը կարող եք, դուք ձեր գործը շարունակեք։ Մենք լուր ցույց ենք տալիս այնտեղ։ Մենք հանդուրժենք, որ դեռ մենք իրավունք չենք խոչընդոտել։ Ես կվերադարձեմ սա ձեզ։ Գներեք Մի րոպե թույլ եք վարչապետը համար չի, սա ընդհանրապես լուր ցույց տալու համար է։ Արդեն վարչապետը տեսեք։ Չեն կարելի, չի դեպի վարչապետը չհասնի, ոչ խնդրի Ժողովուրդ ջան, մի բան։ Չի կարելի։ Այսօր մեր իրավունքն է խոչընդոտում։ Բոլոր իրավունքները ոչ մեկին չեք խոչընդոտում։ Չեք խոչընդոտում։ Ձեր գործը կարող եք շարունակել, չեք թողել։ Վերջում կվերադարձնեմ սա ձեզ։ Սա ձեր։ Սա ձեր։ Ումից է գրահանստացել։ շարունակենք մենք գնացինք։ Ժողովուրդ ջան, բան չկա գրած, նորմալ բան է գրած։ Առաջին հանդի իրավունքը սոնա հազարան Վերջում կտաս։ Վերջ չի, երբ ակցիան Սա ձեր։ ակցիան ավարտվել է, հիմա չի չեք։ Ղեկավարի Ղեկավարի 411 նկատի մեջ հանել եմ իրավունք։ Հիմա դուք եք տանում լրագրողին։ Աշխատակազմի ղեկավարից կհաստատեք, այո։ Սա ինձ պետք է, սա ձեր։ Սա ակցիայի իրա։ Կներեք մի քաշեք, պատրաստական է եղել իրեն հավաքելու, դուք ինչի եք վերցնում։ աշխատակազմի ղեկավարի Ինչ եք անում։ Լավ էլի, ինչ եք անում, էլի։ Լրագրողները իրավունք չունեն ազգային ակցիա իրականացնել։ Խնդրում եմ բոլորը թողեցնել իրենց ԿՊ-ի պատգամավորը նստած, որը ժամանակին ազգային ժողովի ամբիոնից պլակատ ապայ։ Խանբենան Սարգիսը։ Լրագրողի Գնացեք Սարգիսի մի հատ բռնեցեք, ո՞նց էին փողում այն ժամանակ որ պլակատ բռնեին։ Ո՞վ ասել որ չունի։ Ես եմ ասում որ չունի։ Դուք ինչին եք հողում անում որ ասում եք։ Ինչին հողում չենք անում։ Ինչին եք հողում։ Հավատարմագրված լրագրողը ու առհասարակ ոչ մեկ իրավունք չունեն ազգային ժողովի վարչական շենքով ակցիա իրականացնելու։ Որ դրույթին եք։ 1000 տարի ՊՊՑ-ում ես աշխատում։ Ժամանակին այսօրվա պատգամավոր պլակատ էր պահում ազգային ժողովի ամբիոնի։ Մեկիդ ասում էին մոտեցեք թևից բոլորը։ Չէ։ Հենց այդ է, դրանց ու սրանց տարբերությունը։ Պլակատա ունեն, պլաստիկա հանել։ Տնա գրիպսի մեր աչքը տեղում է թե տեղում։ Խանբենան Սարգիսին հարցեք, բան Գորացեք, մի գորացեք, խոսում եմ։ Հատուստան տնամին չա եղել։ Իմանամ ինչ ա եղել, խոսում եմ, էլի։ Պլակատով խորհրդանշական ակցիա ենք ուզում անել, արգրավեցին տարան։ Լուր ակցիա Ժամանակին ամբիոնի մոտից էին ակցիա անում, ինչի տենց բուրըն չէին արձագանքում։ Ներողություն, որևիցե մեկը չի ասում, որ սխալ բան եք անում, եկեք այս կողմ ուղղակի ակցիա անելու տեղ ու վայր չի դա, ես ձեզ խնդրում եմ, այս կողմ եկեք, լավ է, որ ոչ մեկի աչքը չեն հանել, ինչպես հրապարակում են, բայց
Եթե մի քիչ չթողնեին, գուցե եւ կհանեին էլ։ Դե լավ էլի։ Որ մի քիչ երկար բակցան է կարող այդ բալկոնը փլվեր են։ Ավելորդ բաներ չեմ ուզում ասել, ուղղակի շատ ագրեսիվ վերաբերմունք դրեցին։ Ես տեսա որ ինչա կատարում, դրա համար բարձացա։ Ուղղակի կնոջ նկատմամբ այդ ձևի քաշքշոցներ, համարտ կնոջ նկատմամբ, համարտու նկատմամբ այդ բանը։ առավել ևս պաստառի վրա դուք տեսակ ավելորդ բան չկա գրված։ Ես պաստառը տեսա, հա, բայց նորից եմ ասում, եկեք սա մի հատ կինո չսարքենք, էլի, հա, հասկանալի է։ Ակցիա իրականացրել եք, պաստառը դուք ասում եք տեսա, այո, տեսա, ձեր նպատակը պաստառը ցույց տալն էր, պաստառը ցույց տվեցիք դահլիճում, ես էլ տեսա, մնացածն էլ տեսա։ Հիմա անված ես չգիտեմ, չեմ հարցրել, կհարցնեք։ Նիկոլ Փաշինյանի նամակ ունեիք փոխանցելու, փոխանցեցիք, ՊՊՑ-ն իր գործառույթն է իրականացրել, հետո կպարզեմ, ինչի են տենց որոշում կայացրել, ով է որոշում կայացրել։ Շնորհակալ եմ դարձել է նկարները բարձրացել։ Ով է ցույցում տվել, բայց ես կպարզեմ, կասեմ ձեզ։ Հիմա բայց դուք ինչ եք կարծում, պարոն Սիմոնյան, կարելի է։ Հիմա կարող եմ վերցնել պլակատը։ Դուրս գալուց կտան։ Ես նման հրանք չեմ տվել, ես տեսել եմ բարձրացել։ Շնորհակալություն։ Բայց քննարկում ունեցաք պարոն Անդրանիկ Քոչարյանի հարցով խմբակցություն։ Չէ, նման քննարկում չի եղել, ես որքանով գիտեմ դուք խմբակցություններին երբ Ռիփսիմեն ուր Ադրբեջան։ Այսօր եք հանձնել։ Երբ պարոն Սիմոնյան, քանի որ վարչությունն էլ կուսակցության խմբակցություն վարչությունն էլ ունի ներքին ընթացակարգերը քննելու ինչ-որ հարցեր, այդպիսի հարց կա, որ քննարկեք նաև Չէ, նման բան քննարկելու համար վարչությանը պետք է դիմի կուսակցական եւ նոր վարչությունը, հա, դե սա խմբակցության վերաբերել է, լույսում ասում Անդրանիկ Քոչարյանը կուսակցական չի։ Չէ, բայց խմբակցության անդամների հարցն է։ Խմբակցությունն է դա բանանում, Տիկին Ջեբեջյանը դիմել է խմբակցությունների ղեկավարներին, բոլորի դեպ խմբակցությունների ղեկավարներին, բան կանեն։ Եվ պարոն Սիմոնյան, այս օրերին երկու դիմադիր ֆրակցիաներից հարց ու պատասխան։ Ընդհանում, չէ, խնդրում, հարց ու պատասխան։ Տիկին Ջեբեջյան, եկեք չոր բան կարող եմ ձեզ օգնել։ Արդեն որի դեպքում աշխատակիցները լրագրողների նկատմամբ էսպես են վարվում, պարոն Սիմոնյան։ Ով պիտի պատասխան տա քաշքշելու համար լրագրողներին։ Դեպքներ լրագրողների նկատմամբ այդպես են, այո, ով է վարվել, ասենք։ ՊՊՑ աշխատակիցները։ Ես որևիցե անգամ լրագրողների հետ կապված միջադեպի վերաբերյալ որևիցե ՊՊՑ աշխատակցի որևիցե հրանք չեմ տվել։ Իրենք ինքնաբուխ են։ Խնդրում եմ դա ֆիքսեք ձեր մոտ, հա։ Եվ աշխատակազմի ղեկավարը լուրջ ծիծաղում է դրանից հետևից։ Ես լուրջ եք ասում։ Այո, ես ինքս վկայություն եմ տվել։ Իսկ դուք ինչ եք անում, ծիծաղում եք։ Ոչ, ես մասնագիտական գործունեություն եմ իրականացնում։ Իսկ ինքը իր շենքում չի կարող այ մասնագիտական գործ։ Տեսնելով թե ոնց են լրագրողների հետ վարվում, Ես խնդրում եմ ձեր անձնական գնահատականները ցիկլակում են։ Գնացեք ձեր ցիկլակուի մասին ցուցմունք տվեք։ Իպսիմե դուք ընթացքից դուրս գալուց պնդեցիք, որ նաև քերծվածքներ, հա, ունեցաք, կնկարագրեք ինչ տեսակ մի քիչ ձեր նկարագրությամբ նաև։ Դե տեսակ քերծվածքները որն է մի քիչ շատ կոպիտ ձևով այդ պաստառը ուղղակի խլում էին, փորձում էին խլել ձեռքիցս ու այդ քաշ տալով, գետին գցելով, ասենք ամեն ձև, քանի 3-4 տղամարդ փորձում էր կնոջ ձեռքից այդ պաստառը խլել, դրա համար որոշ վնասվածքներ ձեռքի վերքեր ստացա։ Հիմա սրանից հետո արդեն ինչ քայլեր եք նախատեսում, նկատի ունեմ էթիկայի հանձնաժողովի մասով արդեն ակնկալում եք, որ խմբակցությունները անցնեն կոնկրետ գործողությունների։ Մենք լուր ակցիա ենք փորձում իրականացնել, ուղղակի ուշադրություն գրավելով իրենց թիմակիցներից, որ հետևողական լինեն, որ մենք չենք լռելու, լրագրողների հետ պետք է զգույշ վարվել, այսպիսի գրություններ էր ուղղակի, իրենք թույլ չտվեցին այդ ակցիան իրականացնել, չնայած մեր երկրում խոսքի ազատություն է, ասում են։ Իսկ ինչ է պաստառի վրա գրած, նկարած։ Չհասցրեցին կասեք Ռիփսիմեն։ Անդրանիկ Քոչարյանի լուսանկարներ պաստառի վրա ետ էր վերադարձվում, այսպես ասած, իր խոսքերը, որ գիտեք իր հայտնի արտահայտություն, ասել է շուրթեր այդ մաքրի, որ Անդրանիկ Քոչարյանը դա անի։
դա էր պաստառի վրա, գրված էր լրագրողների հետ զգույշ, ասա ներողություն։ Այսպիսի գրություններ էին, տեսակ մնացածը ինչ կատարվեց։ Երբ հիմա սպասելու եք արդեն էթիկայի հանձնարարություն։ Հիմա գնդակը ավելի շատ իշխանությունների դաշտում է, որովհետև ընդդիմադիրները արդեն աջակցություններ իրենց հայտնել են, ասել են, որ պատրաստ են ստեղծել էթիկայի հանձնաժողով, գնդակը իշխանության դաշտում է, տեսնենք թե ինչպես կվարվեն նրանք, արդյոք կընդունեն, որ իրենց թիմագիծը սխալ է վարվել, թե այդ խարանը իրենք էլ կկրեն։ Իսկ դուք Տիկին Թովմասյանը նշեց, որ հրահանգը ամեն դեպքում Ալեն Սիմոնյանն է հնչեցրել, ինչ եք կարծում, ինչ տեղի ունեցավ այդ մասով։ Դուք տեսաք, որ ՊՊՑ-ն ուղղակի եկավ ու թույլ չտվեց ընդհանրապես պաստառը sense կիսով չափ էր բացված, թույլ չտվեց բացել, միանգամից խլեց մեր ձեռքից։ Ալեն Սիմոնյանը ձեր ներկայությամբ վստահեցրեց, որ այդ հրահանգը ինքը չի տվել։ Ես չգիտեմ, ասած գուցե աշխատակազմից են տվել, չգիտեմ որտեղից են տվել, այդ ընթացակարգերին անկեղծ տեղյակ չեմ։ Համենայն դեպս Ալեն Սիմոնյանը հայտարարում է, որ հրահանգը իր կողմից չի իջեցվել։ Հիմա ես չգիտեմ ով էր ասել, որ այդպես վարվեն, ով էր ասել խոչընդոտեն լրագրողների ազատ խոսքին, չգիտեմ, կընկերը առաջիկայում։